Նախագիծը ծնվել է, երբ որ մենք հանդիպել ենք տարբեր համայնքների գյուղապետ, համայնքների ղեկավարին եւ համայնքների բնակիչներին, Լոռու մարզում ենք եղել, տարբեր համայնքներում ենք նաեւ հանդիպում ունեցել, Շիրակի մարզի եւ նաեւ այլ համայնքներում ենք հանդիպումներ ունեցել, իրենք առաջարկություն են ներկայացրել, որպեսի երկու առաջարկություն են ներկայացրել, մեկը վերաբերում է նրան, որպեսի փոփոխություն կատարենք հողային ազգրքում եւ հնարություն տանք համայնքների ղեկավարներին, որպեսի հողը վարձակալության տան ոչ թե 25 տարով միջև, այլ միջև 49 տարի ժամկետով, նո 50 էին ասում, բայց համապատասխանեցնելով նաեւ գյուղատնտեսական նշանակության հողերը կներեք, գյուղ նշանակության հողերը։ Ճիշտ է, կառավարությունը այս առաջարկությանը բացասական է արձագանքել, բայց այնուամենայնիվ կփորձեմ նաև հիմնավորեմ իմ փաստարկները հանձնաժողովում եւ ակնկալեմ, որ հանձնաժողովը դրական կարձագանքի։ Ինչու՞մն է կայանում մեր մոտեցումը, ասեմ, որ փոփոխվել է նախկինում իր տնտեսվար գյուղատնտեսության զբաղվողների գործառույթները եւ այսօր իրենք ավելի մեծ ներդրումներ են կատարում, քան նախկիներում գյուղատնտեսության զբաղվելուց եւ այս հիմնավորումները ընդ որում առկա են նաեւ Պարոն Տերյան, ձեր իսկ կողմից ներկայացած առաջարկության, երբ որ մենք 99 տարին առաջարկում ենք իջացնել, այս պայն հրաժարվենք այդ մտքից, 49 տարվա վրա, դուք ասում եք, չէ, մի իջացրեք, որովհետև երկարատև ժամկետները տալուց ավելի մեծ ներդրումներ են Իրանից առաջացնում եւ մի շարք փաստարկներ, այդ նույն փաստարկները ոչ գյուղատնտեսական հողերի։ Այդ նույն փաստարկները կան նաև գյուղատնտեսական հողերի վրա, որտեղ հարգելի գործընկերներ, գիտեք, հիմա ձեռնտու է գյուղատնտեսական ոլորտում զբաղվել ինտենսիվ այգիներով, եւ ինտենսիվ այգիների զբաղվելու դեպքում ավելի մեծ ներդրումներ է պահանջում։ Ինքը լուրջ կառույցներ են կառուցում, եւ այդ մարդիկ պայմանագիր կնքելիս, ոչ բոլորը բնականաբար, ակնկալիք ունեն ավելի շատ պայմանագիր, ավելի շատ ժամկետով կնքել պայմանագիրը գյուղատնտեսական հողերի վերաբերյալ, քան օրենքով այդ սահմանափակումը 25 տարվա դրված է։ Ընդհանրապես իրավաբանության մեջ հետեւյալ թեզնա գոյություն ունի, որ պետությունը հնարավորինս քիչ պետք է միջամտի երկու տնտեսվարող սուբյեկտի, համայն կամ տնտեսվարող սուբյեկտի հարաբերությունին։ Պետք է ազատ շուկայական հարաբերությունը թողնենք, իրանք որոշեն, քանի տարվ են կնքում։ Լիցուն պետք է լինի կոռեկտ։ Մենք անցած անգամ ինչ խնդրեցինք ձեզ, երեք։ Ասացինք, եկեք այս թեման բան անենք, չշտապենք, այս թեման եփենք, աշխատենք։ Հիմա սա հրապարակայնացնելու ոչ ամենահարմար պահն է։ Ես ձեզ վստահեցնում եմ, առնվազն 3 անգամ 8 թվականին, 13 թվականին շատ մոտիկ են եղել նրան, որ գնանք ռադիկալ լուծումների, ոչ նպատակային օգտագործումը, այդ թվում վարձակալության, այդ թվում սեփականության։ Եթե իմի քաղաքական տես պատրաստակամություն կա հիմի դրա մասին սկսել խոսել, ես առավել քան վստահ եմ, որ ինքը հեչ հարմար ժամանակ չի։ Մանավանդ որ խորքային առումով ես ձեզ վստահեցնում եմ, որ համայնքի ղեկավարների մոտ այդ մոտիվացիան վերածվելու է շահարկումների, այդ մոտիվացիան վերածվելու է ընտրովիության, մեկի հետ խզել, մյուսի հետ չխզել, ու բերելու է ավելի մեծ խառնաշփոթության, քան թե մենք կարող ենք պատկերացնել։ Դուք առաջարկում եք ձեր կարծիքով թեթև արտադատական մեխանիզմ, նու կարող առաջի հայացքից ինքը լավը թվա, ես ուղղակի զգուշավոր եմ դրա նկատմամբ, տեսեք, չեմ ասում չի աշխատի, ես ասում եմ զգուշ լինենք, ինքը շատ նուրբ մածերայա, ձեր կտանք, հետո դրա տակից չգինեմ, ոնց կդուրս գան կամ ինչ կստացվի։ Մանավանդ որ հնարավորություն ունենք այդ առաջարկությունը նորից ներկայացրեք սահմանված կարգով, որ մենք ընթացակարգային քննարկումներ անենք ձեզ հետ միասին, մարդկանց հետ միասին, համայնքի ղեկավարների հետ միասին, դուք ձեր համայնքի ղեկավարներին կբերեք ճակերտների մեջ, մենք մերոնց կբերենք, հլա հասկանանք ինչու՞մ է։ Վստահեցնում եմ, մի քանի անգամ այս խնդրին անդրադարձել ենք, ինքը վտանգավոր խնդիր է։ Հիմա ինչ վերաբերում է ժամկետներին, 99 և 49 տարի, ես մի բան եմ ուզում ասել, որ ստեղ պիտի մի քիչ նայել բովանդակությանը, ընդհանրապես հողային օրենսգիրքը ինքը ինստիտուցիոնալ օրենսգիրք է, ու ինքը շատ բան ունի, էլի, կոնսերվատիզմ ունի իրա մեջ, իրան արագ փոփոխել, այս բանը փոխել են, բանը իջացնել են, բանը բարձրացնել, ամենալավ մոտեցումը չի։ Հիմա տեսեք, 25 տարի եւ 99 տարի, ոչ մի բան պատահական չի, դուք օրինակ բերեցիք, ասեցիք այլ երկրներում համայնքային հողեր, շատ հետաքրքիր բան կարելի ասել այդ այլ երկրների պատմությունից, էլի, այդ այլ երկրները, որտեղ որ շատ քիչ է դրա ժամկետները, դրանք որպես կանոն Գերմանիաներն են ու ժամանակակից երկրները, բայց Գերմանիայում համայնքային հող ընդամենը մնացել էր Դյուսելդորֆում, թե չգինեմ որտեղ, մի կտոր հող, որը 15 տարի չէին կարողանում վարձակալության տային, որ կայարան կառուցեին, այսինքն սա երկիրը խառնվել էր իրար։ Մենք հիմա ունենք համայնքային շատ հողեր ու օրինակ բաները բերել համեմատությունները, էլի, մի քիչ կոռեկտ չի, իրանց մոտ կա հողի երկրորդային շուկա, իրանց մոտ կա բանկային երաշխիքի շուկա, իրանց մոտ կա
Սոֆիայի ասած այդ երաշխիքային գնումները այնտեղ ուրիշ ձև է, էլի, ցիվիլ ձև, ասոցիացիաներ կան, կոոպերատիվներ կան, բաներ կան, ու այդ շուկան լրիվ կարգավորված է, որևէ գերմանացու մտքով երբեք չի անցնի, գնա ինչ-որ միտեղից հող վարձակալի, որը այս բոլոր ինստիտուտների մեջ չկա, մանավան, որ այդ հողը դեռ չկա, այդ հողը վաղուց արդեն սերվիտուտի տակ է, վաղուց արդեն, չգիտեմ, ինչ-որ տարբեր բաներով ծանրաբերված է, ինչ է նշանակում 25 տարի, 25 տարին գյուղատնտեսության մասնագետներ չգիտեմ կան թե չկան, համենայն դեպս ավելի փորձառու մարդիկ են ժամանակ մեզ պնդում էին, որ գյուղատնտեսական գործունեության զբաղվելու ցիկլը դա 25 տարին է, Խնձորի ծառը ամենաերկար ապրող ծառերից մեկն է, ապրում է 40-50 տարի, բայց այլևս տենց բան չկա, ձեր ասած ինտենսիվ այգիները շատ ավելի շուտ են բանանում, դեղցը 20 տարուց հետո հանվում է, ինտենսիվ այգիների պարագայում խոսքը գյուղատեսական հողերի մասին չի, մեր գործընկերը որ հարց էր տալիս, ենթատեքստում երևի դա ի նկատի ուներ, որ պիտի կառուցապատում արվի, այդ նշանակում է իր կատեգորիան պիտի փոխվի, եթե իր կատեգորիան փոխվեց, ինքը ավտոմատ գնում ընկնում է այն 99 տարվա հեռահար բանի մեջ, ինչի 99 տարի կամ ինչպես դուք եք ասում 1 դար, այո 1 դար, ու իհարկե այդեղ էլ մաթեմատիկական ճշգրտություն չկա, բայց ես հիշում եմ հիմնավորումները, որ խոսքը գնում էր հետևյալի մասին, որ 99 տարով կառուցապատման տրամադրվող հողատարածքները, դրանք պիտի լինեն այն հողատարածքները, որի վրա հանրությունը, համայնքը, պետությունը մտածում է, որ 99 տարի հետո Մերաբարանի տարածաշրջանում լինելու է մեծ օդանավակայան, և ընդամենը 99 տարով կարող ենք դա տալ, հակառակ դեպքում դա շատ ավելի մոտիվացված և շահեկան է, այդ կարգի ներդրման տակ վաճառել ու գնալ ընկնել օրենսգրքային հոդվածի տակ, որը ասում է, որ սեփականությունը հողը իր վրա պիտի լինեն, որպես կանոն այս խոշոր պրոյեկտները վարձակալության տակ պիտի լինեն բացառիկ բաներ, այո մենք որպես պետություն ենթադրում ենք, որ մեր ստրատեգիական ապագայում այս տարածքը պիտի լինի պետական, և ենթադրում ենք, որ ձեր այո խոշոր ներդրումը կարող է քանդենք, Գերմանիա եք ասում, Գերմանիայում Սիմենսի ածխահատ մեքենաները 40 տարի հետո սերվիտուտ ունեն, որ են կալյոսներով գյուղերի վրա պիտի անցնեն, այդ 99 տարին օթից չի վերցած, ինչպես նաև, հա, դե ես, դուք հրաժարվել եք, բայց դրա մասին կեժան խոսեցիք, հիմի ես 15 րոպե փորձում եմ բանալ, և 25 տարին, 25 տարին էլ այդ գյուղատնտեսական ցիկլն է, էլի, դրա համար մենք ուղղակի խնդրում ենք, որ հիմա այդ փոփոխությունները չանենք։